Ինչպես հասկացանք, գիշերը անցկացրել եք այստեղ, Բաղրամյան պողոտայում, ինչ է կատարվել երեկ, ինչպես է անցել գիշերը այստեղ։ Անցկացրել ենք գիշերը այստեղ, ծնողներով, սպասել ենք պատկան մարմինների պատասխանին, որոնց երեկոյան որ եկել են, իմացաք, մի քանի հոգի եկան, փոխանցեցինք մեր պահանջները։ Իհարկե պահանջներից հետո մի քիչ փոփոխություն եղավ, այսինքն երբ որ ասում ենք պետք է պարոն Աբազյանը այդ վերականգնվի, չնայած մեզ ասեցին, որ դա անհնար է, բայց ես այդ կարծիքը չեմ կիսում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, անհնար է, դե բան չեմ տեսնում, եթե վարչապետի հրամանով ազատ որոշման ազատվել են, նույն վարչապետի որոշումը նաև կարելի է cancel անել, չեղյալ համարել, նորից վերականգնել, բայց ինչևիցե չեմ ուզում խորանամ այդ հարցերի մեջ, նորանշանակ ժամանակավոր պաշտոնակատար ունենք, թող ժամանակավոր պաշտոնակատարը խնդրեցինք, պահանջեցինք, որ ժամանակավոր պաշտոնակատարը գա ներկա այստեղ մեր մոտ ու ինքը իր դիրքից, իր պաշտոնից, իր անունից մեզի հավաստիացնի, երաշխավորի, որ մեր երեխեքի, քանի որ մեր հարցը, նորից եմ ուզում շեշտեմ, որ մարդկանց համար այդ կարծիքը վերջապես ելնի, որովհետև հանրության մեծ մասի մոտ, թե մենք ստե փողով եկող ակցիա անող ենք, մենք ոչ մեկից այսքան վաղ ոչ մի լումա, ոչ մի կոպեկ ոչ վերցել ենք, ոչ էլ պատրաստում ենք վերցնենք։ Եթե վերցնենք, ստե չէինք լինի։ Պարոն Ղուկասյան, նշեցիք իրենց պահանջը փոխանցելուց հետո որոշ փոփոխություններ են եղել, նկատի ունեք Չէ, առավոտը մենակ փոխ ոստիկանապետն ա եղել, եկել, ասել ենք, էլի գնացել է, որ պետքա մեզի պատասխան տա, դեռ այդ պատասխանը չենք Այսինքն ստացել։ հիմա հանդիպում եք պահանջում նոր Հանդիպում ենք պահանջում նորանշանակի հետ, որ ինքը գա, նորից ասեմ, շարունակեմ, միտքս ավարտեմ, որ ինքը գա մեզ երաշխավորի, որ մեր երեխեքի հարցը մնալու է օրակարգում որպես առաջնահերթ հարց, համենայն դեպս ԱՀԱЦ կառույցի համար։ Նոր ձևով, նույն ձևով շարունակելու են ավելի մեծ թափով, բայց ոչ պակաս թափով, նույն ձևով աշխատանքները շարունակվելու է այդ երեխեքի ճակատագրի վերաբերյալ, որ ինֆորմացիան գործողությունները կատարվի, գործը շարունակվի։ Եթե կգա կասի, մենք էլ գոնե ինչ-որ տեղ արդեն կզգանք, որ այս մարդը ասել է իր դիրքից, մենք ճանապարհը կբացենք։ Տեղեկություն ունեք, որ չի շարունակվելու այս պրոցեսը, ինչ որ Չէ, գիտեք ոնց, ոչ թե տեղեկություն ունենք, որ չի շարունակվելու, ասենք 5 տարվա մեր փորձը ցույց է տվել, որ ասենք բացի Աբազյանից ու ասենք ԱԱՑ կառույցից ոչ մեկ այդ երեխեքի հարցով չի զբաղվել։ Ասենք զբաղվել է Աբազյանը, մեր հետ հանդիպել է Աբազյանը, մեր հարցերին պատասխանել է Աբազյանը։ Մենք էլ ինչ, հետո գիտեք մեր մտավախությունը ինչ էր։ Նայեք, ես ձեզի հիմա ասեմ, Եվրոխորհրդից հետ պահանջեցին, գիտեք, անհետ կորածների վերաբերյալ այդ ամեն ինչը հետ պահանջեցին։ Էդի արդեն մեզի ոնց որ մեսեջ էր, որ այդ երեխեքի հարցը շատ շուտով դառնալու է այս պետության համար, հայտարարեցին, որ մենք գերի չունենք, մենք պահանջ չունենք եւ այլ եւ այլ։ Դե էս էլ արդեն նշանակեց, որ մեր երեխեքով։ Հիմա եթե կգա կասի, որ ես անելու եմ նույն գործը, ոչ մի փոփոխություն չի լինելու, հարց չկա, մենք արդեն գիտենք, չէ՞, այս մարդը ասել է, այսինքն որ հանկարծ վաղը տենանք ինչ-որ տեղաշարժ չկա, շարժ չկա, մենք կարանք, չէ, տանք, ասենք, բա դու մեզի եկար այսքան մարդու մոտ, ասեցիր, որ անելու ես, բա խի չես անում, այդ վաղ մենք կարանք իրան, բայց չի գալի։ Երեկ Փաշինյանը ասաց, որ Աբազյանի պաշտոնանկությունը ոչինչ չի փոխի, պարոն Ղուկասյան։ Ես Փաշինյանի ոչ մի խոսքին չեմ հավատում։ Ես չեմ հավատում, ես անձամբ իր այդ մի քանի անգամ հանդիպել եմ այն շուտ վախտերը, դրանից հետո իմ մուտքը արգելվել է կառավարության շենք։ Ես հասկացել եմ, որ ինքը պոտենցիալ խռոնիկ սուտասան մարդ է։ Ես ոնց կարամ հավատամ մի մարդու, որ 5 րոպեվա մեջ կարա 15 հատ սուտ ասի։ Եվ հատկապես իր սուտ խոսելը երբ է դրսևորվել, ինչ պարագայում, պարոն։ Ես հիմա ասես չեմ կարա հատիկ-հատիկ ասեմ, բայց շատ-շատ ասեցինք այն ժամանակները, որ մտնում էինք իրա մոտ այս հարցերով, ինքն էս բաներ էր ասում, որ դի ուղղակի անհեթեթություններ էր ասում, ասենք հետո մի հատ օրինակ բերեմ, էտիա մեջս մի հատ օրինակ բերեմ, որ ծնողները գնացել էին մոտը հանդիպման, ինքը որ ասել էր, դա իր խոսքերն է, այսինքն ծնողներն են փոխանցել, որ դուք տանը ուրիշ երեխա չունեք, գնացեք զբաղվեք ձեր ողջ երեխեքով։ Ինքը մեզ ասել էր ծնողներին, որ անհետ կորածների կոնկրետ հարցով, որ բան չունենք։ Ադրբեջանի ղեկավարությունը ասում է գերի չունենք։ Հələ Ադրբեջանի ղեկավարությունը իրանց փոխանցել է, որ մենք անհետ կորած չունենք, բռնի անհետացած չունենք ու դա այն ներկայացած փաստերը, որ մենք ենք ներկայացել, որ վիդեոներ կա, վիդեոֆիքսացիաներ կա, որ մեր երեխեքին Ադրբեջանի զինվորը տանում է գերի։ Դա անհերքելի փաստ է, ճիշտ է։ Բայց Նիկոլ Փաշինյանի համար դա փաստ չի։ Իրա համար փաստը նա է, որ Ալիևն ասում է չունեմ։ Դա ավելի հիմնավոր փաստ է, ավելացնեմ ասել էր, ասեմ ավելին, նա երդում է կերե որ չունի։ Այսինքն այսօր Ալիևի, հա, Ալիևի երդում Կինը հարցնում է, բան ինչա գերի ունես, այ ասում է, հա։ Ալիևի երդումը իր համար ավելի մեծ փաստ է, քան թե վիդեոները։ Ու ինքը տենց ասել է, Ալիևն ասում է, չունեմ, վсё, Ալիևի խոսքն էլ արդեն իր համար դոգմա է, օրենք է։ Հիմա որ վաղը Ալիևը ասի, վաղը Ալիևը ասի, հորս արև Հայաստանը հիմնա, պետք է ինչ համարենք, որ Ալիևը երդում կերա, որ հորս արև Հայաստանը հիմնա, պետք է տանք Ալիևին։ Տենց է, այդ տրամաբանությամբ տենց է դուրս գալի։ Մի հարց էլ ես տամ, հա, լուծումներից որը ձեզ համար բավարար կլինի, այսինքն ինչ պիտի լինի, որ դուք համարեք, որ ձեր պահանջները տուն Էդ է մեր լուծումը, եթե փողոցային պայքարի, չէ, գլոբալի մասին չի խոսքը։ Աբազյանը վերականգնվի, եթե չվերականգնվի, մենք Աբազյանի վերականգնումին չէի ես շեշտում, քանի որ նորից եմ ասում, ես այդ մարդու աշխատանքը տեսել եմ, ու մենակ ես չեմ տեսել, ծնողներն էլ են տեսել։ Քանի գերի ա եկել, դա Աբազյանի գործողություններն ա եղել։ Ես այնպես չէ որ հիմա Աբազյանին մեծարում եմ, բայց որ արել է, չպետք է էլ են կներեք սենց քաքակեր հավի նման պետք է չուտենք կտուսները սկսենք գետին, ասենք չենք տեսել։ Եվ որ արել է ոնց ասենք չի արել։ Եթե իր տեղակալը գա եւ հավաստիացնի, որ նույն կերպ կշարունակվի, դա ձեզ կբավարարի։ Բա իհարկե, եթե թե իր տեղակալը գա ինքը հավաստիացնի, երաշխավորի, որ ինքը այդ տեմպից չի ընկնի, հələ մի բան էլ ավել, ոչ պակաս կանի, բա մեզի ինչ ա պետք, մեզի մեր երեխեքն են պետք, մեզի ուրիշ բան պետք չի, շեշտում եմ նորից։ Առավոտվա հանդիպմանը Վարդան Վարդանյանը ինչ խոստացավ ձեզ։ Ես ճիշտն ասած չեմ մոտեցել, չեմ էլ լսել իրանք ինչ են խոսացել, ազնվությամբ չեմ մոտեցել։ Ուղղակի որտեվ հասկացել եմ նույն խոսակցությունն ա լինում, ինչ որ երեկվանից եղել է։ Արեք ճանապարհը բացեք, սաղ լավ կլինի, վաղը չէ մյուս օրը կեթակ կտենաք, էդ է էլի, էդ կտի մոմենտն է։ Բայց երեկ ԱԱԾ-ից ներկայացուցիչ եկավ, խոստացել է, որ հետ վերադառնա պատասխանի, հա, ձեր հարցը։ Դե եկավ, պարոն Սանամյանը եկավ գնաց, բայց հələ որ նորություն չկա իրոք։ Քանի որ ազգային ժողովի դիմաց եք, հետաքրքիր է, պատգամավորներից իշխանական ընդդիմադիրների հետ գիտեմ, որ հանդիպել եք, եղել է, որ օրինակ գան հասկան, փորձեն հասկանալ Երկու հոգի եղել է, մեկը Տիկոն եկավ, Աբրամյան, մեկ էլ երեկվա մի տղ ոնց։ Իշխանական Հա, չէ, մի հատ էլ տղամարդ, որ մտավ ներսը հարց տվեց։ Գառնիկ Դանիելյանն էր կարծեմ։ Հա, ոչ, մեկ մի երեք հոգի եկել են։ Իշխանականներից եկել են։ Իշխանական։ ՔՊԻ-ականներից ձեզ հանդիպել են։ Ոչ։ Հասկանան ձեր խնդիրը։ ՔՊԻ-ականները ոնց կարան մեր հետ գան հանդիպեն։ Երես պետք է ունենան, որ գան հանդիպեն։ Ղուկասյան, նաև որոշում կայացրեցիք ձեր մի խումբը այս պահին Հերացի փողոցը փակի 1 ժամով։ Ակցիան շարունակվի այլ փողոցների փակմամբ էլ, եթե ներկայացուցիչ ազգային անվտանգության Որ մնացած ծնողները որ միանան, մնացած ծնողները, որտեղ մենք ունենք 170 հոգի զինվորական եւ 20 հոգի քաղաքացիական անհայտ կորած, էլ չեմ ասում գերության մեջ տղեքի մասին, որ նրանց ծնողներն էլ աթոռներից իրանց նստատեղերը հանեն գան միանեն, то Հերացին էլ կփակեմ, то Մաշտոցն էլ կփակեմ, то ինչ կա կփակեմ, բայց ես իմ ուզածին պետք է հասնեմ, որտեվ նորից եմ ասում, իմ պահանջը իմ երեխեն է ու մնացած երեխեքը, հանուն իմ երեխեքի, հանուն այդ երեխեքի ճակատագրի, որ 5 տարի ոչ մի բան չգիտենք այդ երեխեքին ինչ է լավ, ոնց է լավ, ողջ են, մահացած են, զոհված են, ինչ վիճակում են։ Այդ անորոշությունը արդեն մեզի բերել է այն հոգեկան, այն ամենածանր վիճակի մեջ է հասցրել, որ մենք այսօր չգիտեմ ինչի ենք պատրաստ, կարող է, ես իմ մեր ծնողներից բավականին արդեն մի քանի հոգի մահացան։ Մեր անհետ կորածների ծնողները այսպես շատ ամիսը չլինի, չլինի մեկը մեռնում է, չէ՞։ Այտենց։ Իրազեկման ժամանակ ինչ են ձեզ պատճառաբանում այդ ծնողները, որոնք որ այսօր ներկա չեն այս ակցիային։ Ես այստեղ տեսնողներին միշտ այդ մարդկանց եմ տենում, ուրիշ մարդ գրեթե չեմ տենում։ Մեկ-մեկ լինում էր, որ ասենք ԱԱՑ-ում կամ ասենք, չգիտեմ, միտեղ հանդիպում ենք, հա, մի քանի հոգի լինում են, գալիս են, որ դաժե չենք էլ տեսել, բայց իրանք ասում են, որ մենք անիրավ։ Հիմա մարդիկ կար տարբեր պատճառաբանություններ են բերում, մեկը հիվանդ է, մեկը տկար է, մեկը փոքր երեխա ունի, մեկը տարեց մարդ ունի, հիմա ամեն մարդ մեկը փողը վերցել է, չի գալի, մեկը, չգիտեմ, պաշտոնը վերցել է, չի, ինչ իմանամ, ցավը տանեմ, ամեն մարդ իրար, թո ինքը իր Աստծու առաջ, թո ամեն մարդ, թո ամեն ծնող ինքը իր Աստծու առաջ, մեկ էլ իր երեխու առաջ պատասխան տա։ Պարոն Ղուկասյան, իսկ այսօր ինչ եք պլանավորել, ինչ որ գործողություններ էլի այստեղ եք անցկացնելու։ Մինչև մեր պահանջները չվերջանա, չբավարարվի, ոչ մի բան էլ չենք իմանում ինչ ենք անելու, ինչ էլ ասես կարանք անենք։ Մարդ հավաքվի, ինչ ասես կարանք անենք։ Ամենայն ամենախենթությունն էլ կարանք անենք։ Ինչ որ նոր հանդիպում, ինչ որ մեկը ձեզ ընդունելու ցանկություն։ Հիմա։ Հիմա ինչ Չէ, դե հիմա սպասում ենք պատասխանին, իրանց որ նորանշանակ ՀԱՑ-ի այդ ժամանակավոր պաշտոնը մեզի հանդիպի, մեզի մեր հարցերի պատասխանը տա։ Այդ է, ուրիշ բան չկա։ Այլ պաշտոնյայի հետ հանդիպում։ Էլ ինչ այլ պաշտոնյա,